Բարև ձեզ, երեի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլուսի Պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է հայ գինեգործների միության նախագահ Ավագ Հարությունյանը, շնորհակալություն բարձրացնում։ Ուրեմն նոր տարվանից տեղական գինիների գնները բարձրացան։ Ինչու եւ ինչպես։ Չէ, նոր տեղական գինիների գները չպետք է որ բարձրանան, որովհետեւ այն իրավական ակտերը, որ ընդունվեցին եւ որոնք գործում են հունվարի 1-ից, ամենաքիչը առնչվում են տեղական գիններին։ Գները բարձրացան տեղական մնացած բոլոր խմիչքների բացառությամբ խաղողի գների, է գինու։ Բայց նռան գինու, հատապտղային գինների, հատապտղային խմիչքների, գարեջրի, կոնյակի գները բարձրացան։ Ինչու՞, այսինքն այդ հարկային փաթեթը, որը ընդունվեց ազգային ժողովի կողմից, դա վերաբերում էր այդ բոլոր ապրանքներին։ Ինչն է դրա նպատակը եւ ինչպես է դա ազդելու մեր առօրյա կյանքի վրա։ Անկան հետաքրքիր հարց ուրիշի, ինչն է նպատակը։ Բյուջե լցնել, մի բան պետք է ասեմ, չէ։ Անհասկանալի է նույնիսկ մեզ համար, որ մենք այսքան բան ենք տեսել։ Կոնկրետ ես, որ դաշտում եմ 91 թվականից եւ արտադրում եմ գինի, եւ հետևել եմ բոլոր օրենքներին ու հեղինակ եմ եղել շատ իրավական ակտերի, նույնիսկ ինձ համար տրամաբանությունը անհասկանալի էր։ Որտեղ նայեք, եթե ինչ-որ բան փորձում եք, ինչ-որ հարկ փորձում եք բարձրացնել, դուք պետք է մոտավորապես այդպես մտածեք, հա, անալիզ անեք, թե ինչի հաշվին ես դա պետք է բարձրացնեմ, ինչ պլյուսներ եւ ինչ մինուսներ կունենամ, ինչ կարճաժամկետ եւ ինչ երկարաժամկետ վնասներ կամ շահեր ես կունենամ։ Ես պետությունը, այսինքն։ Հա, դուք, հա, դուք։ Բայց ես որ նայում ենք այդ տեսանկյունից, ինքը ոչ մի տրավանցիան մեզ չի մտնում։ Տեսեք։ Հերթով սկսենք։ Բարձրացավ գարեջուրը։ Հասկանալի է, պետությունը ուզում է, որ գարեջրի գինը, պետությունը ուզում է, որ բյուջե լցնի։ Բայց այնքան մեխանիզմներ կար գարեջրի հաշվին բյուջե լցնելու, որը այսքան ցավոտ չէր լինի։ Ինչ մեխանիզմ է, օրինակ։ Տեսեք, գարեջուրը ակցիզային ապրանք է, այսինքն գինու նման ինքը վաճառվում է եւ իրենից գանձվում է ակցիզային հարկ։ Բայց ի տարբերություն գինու, ուղու կամ կոնյակի, գարեջուրը ակցիզային դրոշմանից չի փակվում։ Տեսել եք։ Գինների վրա կա դրոշմանից չի, ակցիզային մարկա։ Գարեջուրի վրա չկա։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ գարեջուրը ինքը շատ ավելի շատ է գտնվում ստվերում, սև դաշտում, քան գինին եւ որտեղ մարկա չունի։ Այսինքն, ընդհանրապես տպելով ակցիզային դրոշմանիչներ, ծախսելով ընդհանրապես 2 կամ 3 դրամ կամ 5 դրամ մեկ գարեջրի շշի վրա, դուք գարեջրի 50 կամ 40%-ը կբերեիք ստվերից հարկային դաշտ։ Եվ կունենայիք շատ ավելի արդյունք, քան որ հիմա դուք բարձրացրեք գարեջրի պետությունը բարձրացրեց կներեք։ Լավ, հասկանալի է։ Պատասխանողը ես եմ։ Կամ գարեջրը թույլատրվում է լիտրով վաճառել, գինին չի թույլատրվում, կոնյակը չի թույլատրվում լիտրով վաճառել։ Ես ամենպես ստվերին գարեջրին մղում եմ դեպի ստվեր, ի տարբերություն գինու եւ կոնյակի եւ այլն, ու այստեղ էլ եթե հիմա նույն վարչական մեխանիզմները կիրառվեն գարեջրի վրա կամ թույլատրվեր գինուն, նույնպես էկվիվալենտ, եթե ոչ շատ անգամ ավելի բարձր, համպես էկվիվալենտ մուտքեր ինֆորմացիոն ակնկալում է այս հարկի բարձրացումից կլինի։ Հիմա անցնենք գինուն։ Ուրեմն մրգային գինիների մասով ակցիզը բարձրացավ մոտավորապես, այսինքն գարեջուրը այս փոփոխությունների պատճառով գարեջուրը մոտավորապես 50-100 դրամ բարձրացավ։ Այսինքն 250 դրամ ազգ գարեջուրը 300 դրամ, չէ՞։ Հա, կբարձրանա։ Գինու մասով, գինու մասով, տեսեք։ Ուրեմն մրգային գիններից մենք հիմնականում օգտագործում ենք նռան գինի։ Բարձրացավ ակցիզային հարկը մոտավորապես 200 դրամով։ Այսինքն ինքը 200 դրամով թանկացավ։ Բայց եթե որ մենք նայում ենք ճանապարհը, որ կոնկրետ գինեգործների միությունը չարչարվեց, որպեսզի սա շուկա մտնի այլ հարկային դաշտով, որպեսզի աղքատությունը նվազի, տեսեք, առաջ շատ մեծ տուրք էր
հատապտղային գիններ արտադրել համար շատ մեծ փող պետք է վճարել։ Հետո ուրեմն մենք խնդրեցինք, ընդառաջեցին, դա հավասարվեց գինուն, սա ինչ բերեց, սա բերեց նա, որ գյուղացիները կարողացան անտառներից պտուղներ հավաքել ավելի շատ, սա ավելի շատ տնկեցին հատապտուղներ, ավելի շատ մրգեր տնկեցին, ծառեր տնկեցին եւ սկսեց ճյուղը զարգանալ։ Կոնկրետ նուրը սկսեց զարգանալ մարտիկ այս տարի, անցած տարի, այսինքն 2011-ին առաջին անգամ նրան նկատմամբ պահանջարկը այնքան մեծացավ, որ նույնիսկ մարդիկ 2 կամ 3 անգամ ավելի շատ էին պատրաստ վճարել, նուրը չկար։ Սյունիքում մենակ չէ, Մեղրի եւ Արցախ։ Արցախում նաեւ։ Մեղրի եւ Արցախ, հա։ Ու հիմա հարկը բարձրացրեցին։ Սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է, որ այն ինվեստիցիաները, որ կատարվել էր գյուղատեսության մեջ այդ բնակավարում, իրենք վտանգի տակ են։ Սա ինչ նշանակեց։ Սա նշանակեց, որ ստիպված պետք է գնան դեպի կեղծիք որոշ արտադրողներ, որպեսզի ինքնարժեք իջեցնեն, որ գինը շատ չբարձրանա, որտեղ մենք մշակույթը չունենք այդ մրգային գինները խմելու։ Ուրեմն եթե իրենք շատ բարձրացնեն, կկորցնեն հաճախորդին։ Ստիպված իրենք, որպեսզի չբարձրացնեն արժեքը, կգնան դեպի, այսինքն կսկսեն խառնել խաղողի գինի, կսկսեն այլ գինի խառնել։ Այսինքն մենք խփեցինք գյուղացուն 1, որը արդեն որոշել է, որ պետք է նրան այգի, նրանենու այգիներ ունենա, եւ խփեցինք սպարողին 2, որտեղ ինքը կամ ավել կվճարի այդ նրան գինու համար, կամ ստիպված կեղծ նրան գինի կխմի։ Այ հատապտղային գինիների մասին գիտեք, չէ՞, Արենի գյուղում, այնտեղ այդ 2 հատ շուկա կա ճանապարհին, որ գնում ես դեպի Եղեգնաձոր, այնտեղ հարցրեցինք, այ, չգիտեմ, մոշի, մորի եւ այլն, ասացին գործ չունենք։ Մենք ասում ենք, պարզապես ազնիվ մարդ էր, խաղողի գինու մեջ պարզապես սիրոպ ենք ավելացնում, մի քիչ համ ենք տալիս եւ դա դառնում է, այսպես ասած, մոշի եւ այլն։ Դա տարածված պրակտիկա։ Դա դեռ չարիքի փոքրագույնն է։ Երկու տեսակի կեղծումներ կան, կեղծելու տեխնոլոգիաներ կան։ Մեկ ձեր ասած այդ սիրոպները, որոնք վերջի վերջո բնական հումքից են, մարդիկ պատրաստում են կոմպոտ, մուրաբա, սիրոպներ, եւ երկրորդ ուղակի արեստական արոմատ արոմատացնող նյութեր են, որոնք որևէ կապ չունեն բնության հետ, բայց իրենք այդ հոտը շատ նման է մոշի մնացած բաներին եւ տալիս են բաներին, խմիչներին։ Ես որպես խորհուրդ չեմ տա, ընդհանրապես նման խմիչներ գնելուց պետք է լավ մտածել, հասկանալ, թե այդ ինչ հումքային բազա թույլ տվեց, որ մենք դա հիմա ունենք, մանավանդ եւ երկրորդ մանավանդ ճանապարհի եզրից, թե տեսեք, մեկ շիշ մոշի կամ մորու գին չպետք է որ էժան լինի 2 կամ 2.5 հազար դրամից։ Այսինքն մեկ քես լիտր, այսինքն 0.75, հա, 0.75։ Հիմա դուք ինքներդ հիշեք, թե ինչ գնով էին ձեզ առաջարկում դրա 1 լիտրը։ Լավ, այդ թանկացումները ինչպես են անդրադառնալու, արդեն ասացեք, այնուամենայնիվ այդ ճյուղի, այդ բիզնեսի վրա ընդհանրապես, գինեգործության բիզնեսի վրա։ Միջին եւ փոքր բիզնեսի համար աղի տալի։ Մեծերի համար ոչ։ Թանկացումները նաև կոնյակին վերաբերվեցին, կոնյակը հավասարացվեց օղուն։ Այսինքն տեսեք, այստեղ էլ կա, այստեղ կոնյակ արտադրում են իհարկե օլիգարխները եւ խոշորը, բայց կոնյակ խմում են նաև ներքին շերտի ժողովուրդը, մանավանդ 3 կամ 4 կամ 5 տարեկան այդ աստղանի կոնյակները։ Հիմա երբ որ սա հավասարվեց, այսինքն հարկերը բերեցին, հավասարացրեցին օղու հարկերին, ներմուծված օղու հետ հավասար արդեն գնում է հայկական կոնյակը, մարդիկ հայկական կոնյակի փոխարեն կսկսեն խմել բան ռուսական օղիներ։ Մեկա մեր օղիները այդ որակը չունեն եւ մեր կոնյակ խմողը օղի չի խմում, ստիպված նա, այսինքն մենք կկորցնենք սպարողի մի լայն շերտի եւ կհարստացնենք օղի ներմուծողներին։ Այսինքն դա օղի ներմուծողների ի վերջո այդ ամբողջը օղի ներմուծողների լոբինգն է, որտեղ մեր մոտ падգամավորներ կան, որոնք եւ օղի են արտադրում, չէ՞, եւ կոնյակ են արտադրում, եւ գինի են արտադրում, եւ ներմուծում են եւ այլն։ Այսինքն շահում են ի վերջո ներմուծողները, շահում են ներմուծողները, որովհետեւ կարծես թե վեկտորը ուղղված է ավելի շատ ներմուծման քաղաքականության խթանմանը։ Համեստապահությունը այդպեսին է, որովհետեւ ներմուծումը իր հետ բերում է նաեւ մեկ այլ բացական երևույթի,
կեղծ շրջանառության ներսում։ Այսինքն, տեսեք, հարկերի հաշվառման հաշվառման մեխանիզմ կա, որ եթե դուք վաճառում եք տեղական արտադրանք եւ վճարում եք հարկ, ակցիզային հարկ եւ ավելացած արժեքի հարկ, բայց եթե դուք ներմուծում եք ինչ-որ արտադրանք եւ քիչ եք ներմուծան ժամանակ վճարում եք, նույնպես ավելացած արժեքի հարկ կամ ակցիզային հարկ, բայց վերջիվերջո ասում են երկու տարբերություն, այսինքն մեկը հաշվանում եք մյուսը, այսինքն եթե ներմուծողը ունի նաեւ տեղական արտադրանք, շատ հեշտ է մանիպուլյացիաներ, շատ հեշտ է մախինացիաներ եւ կեղծիկներ։ Հասկանալի, այ դուք ասացիք ֆալշը բնականաբար ավելի ժան արժի, քան իսկականը, չէ՞։ Այ այն գինը, որը պետք է որ ունենա նորմալ գինին, չեմ ասում բարձրակարգ, չգիտեմ, եւ այլն, գինին նորմալ հայկական գինին, դա կարող է լինել 2-3000-ից էժան։ Այո, իհարկե, չէ, կարող է լինել։ Միասին կարող ենք շատ բարձ հաշվարկ կատարել, եթե գնում ենք խաղողը, նորմալ խաղողը, գինու խաղողը արդեն 280 դրամ է։ Մոտ եթե ելնում ենք այդ հաշվարկի շիշ, խցան, պիտակ, արկղ, աշխատանք եւ այլն, ստացվում է մոտավորապես նվազագույնը 1000 դրամի պես մի բան։ Բայց դա massական սպառման ոչ շատ բարձր որակի, բայց ոչ ոչ շատ վատ, որը կարելի է խմել, բայց որևէ հոգևոր դաշտի պրոդուկտ ինքը չի կարող լինել, ուղղակի ֆիզիկական մարմնական հաճույք ստացել։ Լավ գինիները, ձեր ասած գինները, որտեղ որ դրվում է մշակույթի էլեմենտ, դրվում է պատմական էլեմենտներ, դրվում է հողի, ջրի, լեգենդ եւ այլն նման բաներ, սուտ թե ճիշտ, որ ասում են լեգենդ, ամեն ինչ մեր մոտ լեգենդ է, չէ՞, օղին էլ է լեգենդ, բան։ Լեգենդը ես չգիտեմ, ուրեմն։ Չէ, լեգենդները հիմնականում սուտ են լինում։ Եվ ինչքան շատ սուտ, ինչքան գեղեցիկ սուտ, այնքան բան հաջողված։ Լեգենդը ինքը շոր է, ոնց որ փաթեթավորում է, պետք է իրեն մատուցես հիմնական արտադրանքի հետ, որ կարողանաս վաճառել, առանց լեգենդի թանկիններ չես կարող վաճառել։ Իսկ մեր մոտ կան մասնագետներ, լավ մասնագետներ, որոնք կարողանում են, հիշում եք այդ Չենենտոնայի ֆիլմը, որը ինքը ասում է, «Էս թվին, էս ափին չէր աճում, դուք սուտ եք ասում»։ Էս, այսինքն, կան, որ կարող են կոպիտ ասած սուտը բռնել, հա, արտադրողների։ Ցավոք սրտի գինեգործությունը համարվեց նույնպես քաղաքական գիտություն խորթային ժամանակներում, եւ ինքը իր վրա կրեց ամբողջ այդ գաղափարախոսությունը։ Տեսեք, մարդու մեջից վերածրեց խորթային պետությունը անձը, ինդիվիդուումը, հա, եւ սա վերաբերվեց նաեւ գինուն, այսինքն եթե Չելենտանոյի համար, Չելենտանոյի երկրի համար, սպառողի համար շատ կարեւոր էր տվյալ երկրի, տվյալ տարածքի, տվյալ ափի, տվյալ հողակտորի գինին, որովհետեւ ինքը առնվազն 1000 տարի այդ հողակտորից վերցրել էր դա, եւ շատ լավ գիտեր, եթե կարկուտ գա, եթե անձրև գա, եթե ջրհեղեղ լինի, եթե չգիտեմ ինչ լինի, ինչպիսին կլինի իր գինին, ապա խորթային Հայաստանում նման բան չկար։ Ընդհանուր պետություն էր, ընդհանուր ընտանիք էր, ընդհանուր այգի էր, ընդհանուր կոլխոզ էր, ընդհանուր շրջան էր, մեկ ընդհանուր գինու կոմբինատ էր Երևանում, եւ բոլոր տեղերից հավաքում էին, բերում, լցնում էին մեկ ընդհանուր ամանի մեջ։ Այսինքն կորավ ինդիվիդուալիզմը, հա։ Լավ, հիմա 20 տարի անցել է սովետից, չէ՞։ Չէ, ուզում ասեմ, որ այն ժամանակ միտք չուներ մեծ հաշվով այդպիսի մասնագետներ պատրաստելու, կամ չգիտեմ։ Չէ, մասնագետներ կային, կային սոցիալիստական գինեգործության մասնագետներ, հա, կոմունիստական գինեգործության մասնագետներ։ Ուզում ասեմ, տարածքը որպես այդպիսին չէր առանձնացած խորթային միության ժամանակ, ինչպես մարդը որպես այդպիսին, ինքը ընդհանուր հասարակության մի էլեմենտ էր, կոմունիստական հասարակության մի բջիջ, չէ։ Հիմա եկավ նոր պետությունը, եկավ նոր գաղափարախոսությունը, ինքը պնդեց, ինքը ստիպեց, որ մենք խոսենք տարածքից, այսինքն տարածքի գաղափարախոսություն, այս ջուղի, այս ափի, այս լեռան, այս ժառի, կողքի, այգի։ Բայց սա լոգիկան է ասում, բայց քանի որ մենք սպառող չունենք, մենք գինուց հասկացող չունենք, մեր ժողովուրդը վերջին 150 տարում կրթվել է միայն ուղու վրա, ինքը համար դոմինանտ եղել ուղու, ինքը չմբռնեց դա, եւ այսօր իներցիայով դեռ գնում է այս ընդհանուր տարածքի գաղափարախոսությունը։ Որոշ բացառություններ կան, ասենք, Արենի, բայց դեռ
այսպես հասկացան ժողովուրդը, որ Արենի կարելի է ընդունել Վայոց ձոր Արենի, բայց Վայոց ձորը ինքն ունի 30 ունիկալ միկրոկլիմայական փոքրիկ տարածքներ, որտեղ որ Արենները իհարկե լրիվ տարբերվում են։ Սա մշակույթի խնդիր է, սա դեռ կոնստանտ տարիներ, որ մենք տարբեր ենք, բայց քանի որ առանձին տարածքի գաղափախությունը չի մտել մեր մեջ, մեր սրտի եւ մեր ուղեղի մեջ, մենք դեռ ընդհանուր պետության զավակներն ենք մեր գինիներով։ Եվ սա դեռ ասում է, որ այն մասնագետները, որոնք պատրաստվել են այն ընդհանուր պետության ժամանակ, դեռ պիտանի են, բայց իրականում պիտանի չեն։ Իրականում մենք մեր արժեքային համակարգը 180 աստիճանով շեղվել էր համաշխարհային գինեգործության արժեքային համակարգից 17 թվականից այս կողմ։ Այսինքն ես որպես պարող պետք է պահանջեմ գինեգործից, որ ինքը այդպիսի բան է, քանի որ ես չեմ պահանջում, ինքն էլ չի անում։ Գիտեք, մարդը լինում է ազնիվ այնքանով, որքանով որ հնարավոր չի լինել անազնիվ։ Եթե դուք չեք պահանջում ինձ ազնիվ գինի, ես լիք ուրիշ տարբերակներ ունեմ ձեզ առաջարկելու ավելի անազնիվ, ավելի էժան և ավելի շահութաբեր, ու ես դա ձեզ առաջարկում եմ, սա է ամբողջ իմաստը։ Հասկանալի։ Այ ասացեք, խնդրեմ, ինչ որ բան եմ լսել այդպիսի, որ ինչ որ փոշի են բերում, բացում են և վաճառում են դա որպես գինի, այդպիսի բան հնարավոր է, հնարավոր չէ։ Այսպիսի բան հնարավոր է, որոշ երկրներում դա օրենքով թույլատրվում է, դա գինին է, որը որ չորացնում են, սպիրտը և ջուրը հեռացնում են, ու ինքը դառնում է փոշի պարկերի մեջ, վաճառում են, հետո դու վերցնում ես, արտադրողը բացում է, ավելացնում է սպիրտ, ավելացնում է ուրեմն ջուր, անազնության մշակը, բայց դա ամենաէժան, ամենաէժան բանն է, սեգմենտն է, որ երկրների 90% մոտ արգելված է։ Այ օրինակ ես չգիտեմ, ֆրանսիական գինիները, որոնք վաճառում են մեր սուպերմարկետներում, դրանք բավականին էժան են, չէ՞, դրանք հենց այդ փոշին են։ Չէ, ֆրանսիայում դա արգելված է, չի կարելի ուղղակի, երբ որ ինդուստրիալ գինի խաղաղորդության մասն ենք խոսում, այսինքն պատկերացրեք հազարավոր հեկտարներ մոնոտոն տարածքներ, տրակտորներ, բերքահավաք, ամբողջը մեքենայացված, ինքնարժեքը շատ, և գիգանտ սորտեր, որոնք համարյա չեն հիվանդանում, համարյա իրենց մասին մենք ամեն ինչ գիտենք, որ մի քանի կաթիլ անձրև եկավ, ինչ պետք է անել, հա, մի քանի ժամ ավել արև եղավ կամ ցուտ եղավ, ինչ պետք է, այսինքն ամեն ինչ ավտոմատացված է, ամեն ինչ իրենց մասին գիտենք, նման էժան տեխնոլոգիաները թույլ են տալիս ստանալ գինիներ մոտ արդյոք 1-ից 2 եվրոյի սահմաններում դրսում։ Եվ դες կարող եմ ասել, որ աշխարհում խմբող գինիների 75%-ը 2-ից 3 եվրոյի շերտում է, որ խմեն աշխարհի բնակչությունը։ Այսինքն այն ինչ որ բորդո եւ այլն գրված է, դա իսկապես ֆրանսիական գինիներ են, պարզապես բասայական արտադրված, դրա համար է, հա։ Իրենք օրինակ բորդոյին 6 աստիճանի համակարգ է որակի, եւ լուրջ գինիները սկսում են մոտ արդյոք 10 եվրոյից հետո։ Լուրջ, այսինքն ոչ թե անվորակ, որտեղ այն 1-2 երրորդ գինիները նույնպես որակյալ են, բայց որակյալ են իրենց սեգմենտում, իրենց չափանիշների, իրենց չափորոշիչների այն պահանջների շրջանակները, որը որ պետությունը դրել է այդ տիպի գինների համար։ Բոլոր դեպքերում նրանք բոլորը անվտանգ են և խմելու համար պիտանի են։ Ուղղակի այստեղ գալիս է ուրիշ շերտ արժեքների, ուրիշ աշխատանք է տարվում, ուրիշ սորտեր են, մի քիչ երկար են հնացնում, շշերի մեջ շատ են պահում, ուրիշ տակառներ են օգտագործում, ուրիշ բաներ են, որոնք որ ավելի նրբություն, ավելի ազնվություն են հաղորդում, ավելի թավշություն հաղորդում են գիններին։ Ինձ կարող են ռեստորանում խաբել, որովհետև ինձ կարող են այդ 3000 դրամանոց գինին, ֆրանսիական գինին վաճառել որպես, չգիտեմ, 20 կամ 30000, այդպես էլ արդեն։ Եվ ինձ գինու քարտը բերում են, մեկը գրած է 3000, մեկը գրած է 30000, ես չեմ տարբերում, ես գուցե նաև համով չեմ տարբերի, նրանք ինչ են, հասկանում եք։ Շատ դժվար է, դուք պետք է դաստիարակված լինեք այդ 30000-ի, ասենք ոչ 30000-ի, այլ 20000-ի շրջանակների գինիների մեջ պետք է դաստիարակվեք, այսինքն դուք պետք է ձեր ամբողջ կյանքում նրանք, եթե շատ խմած, համապես փորձած լինեք, ընդ որում ամեն տարի, որտեղ դրանք փոխվում են, այդ 30000-անոց գինին 1 տարի կարող է լինել ընդհանրապես 2000 դրամանոց, հաջորդ տարին կարող է լինել 300000 դրամանոց։ Գիտեք, ինչով էլ տարբերվում մեր ու նրանց գինեգործությունը, նրանք ասում էին աստուտված, նե մի խառնվիր բերքին,
որոշակի կանոններ կային, մինիմում կանոններ, որ դու իրավունքներ խառնվեի։ Սովետականությունն ասում էր, չէ, Աստված ես եմ, իմ կուսակցությունն է։ Կուսակցությունը ասում պետք է 10 անգամ ջրել, 20 անգամ պարարտացնել, 30 անգամ սրսկել։ Եվ Սևանը դատարկվեց հենց այդ պատճառով, գիտեք։ Սևանի ջրի 1/3-ից ավելին գնաց պորտֆելինի վրա, որպեսզի պորտֆելին ստանա։ Պորտֆելինը ստացվում էր այսինքն խաղող։ Խաղող, պորտֆելինի պորտֆելին գինու համար խաղող։ Որը պետք չէր։ Որը որի մեջ ստվերը շատ շատ էր։ 200 միլիոն դոլար տարեկան, 70-ական, 80-ական թվականներին գինեգործունից ստվերային փող աշխատում էին գինեգործները։ Հա, հետաքրքիր է։ Այ եւս մի ստվերային եղանակի մասին ասում են, բերում են, չգիտեմ, Չիլից, թե որտեղից ինչ որ շատ էժան գինի 1 դոլարանոց, եւ այն վաճառում են ինչ որ հայկական լեգենդի ձեր ասած տակ։ Հնարավոր բան է, թե՞ չէ։ Հնարավոր է, դա բոլոր երկրներում անում են, բոլոր գինեգործները դա անում են։ Մի երկրում շատ, մի երկրում քիչ։ Չիլիում ինքնարժեքը չասեմ, վաճառքի գինը մոտավորապես 30 նորմալ գինու 1 լիտրը 30 ցենտ։ Որ գալիս է հասնում է Բաթումի, ստացում է 30 եվրո ցենտ։ Այսինքն դուք Բաթումից 35-40 ցենտով 1 լիտրը կարող եք առնել շատ ավելի բարձր որակյալ գինի, քան մեր այն գինները, որոնք որ վաճառում են այստեղ 700-900 դրամով։ Մեր տեղական գինները։ Եվ նրանք գալիս են, այստեղ ուղղակի օրենքներ է թույլ տալիս։ Օրենքը ինչ է ասում, եթե արժեքի մեջ 51% հայկական է, գինին կոչվում է հայկական։ Ինչ են աշխատում 51% հայկական։ Դուք վերցրեցիք 1 լիտր գինի հայկական, որոշեք խառնեք չիլիական գինի հետ, հա։ Վերցրեցիք 1 լիտր հայկական գինի 1 լիտրը 100 դոլար արժողությամբ, եւ 99 լիտր չիլիական գինի 1 լիտրը ենթադրենք 90 ցենտ արժողության։ Ստացվեց, որ բանը, ներողություն, այնքան որ չանցնի այդ բանը, հա, 51% արժեքի։ Հա, ստացվեց, որ դուք խմեք հայկական գինի։ Այ իսկ ինչու է Չիլիում այդքան էժան ու այդքան լավ։ Ինչու է Չիլին ֆենոմեն կա չիլիական։ Նախ բնակլիմական պայման, ինքը եթե հիշում եք, ձգվում է սա նեղ շերտով, այսինքն աստծու կողմից տված բոլոր բնակլիմայական գոտիները այդտեղ կան։ Երկրորդ, Չիլիի գինեգործությունը հիմնվեց այն ժամանակ, երբ արդեն աշխարհը լրիվ ըմբռնել էր տեխնոլոգիաները, խաղաղորձական գինեգործական, եւ իրեն գիտեին, որ այս տարածքի վրա այս սորտը արդեն Ֆրանսիա հին աշխարհի փորձը կար։ Եվ իրենք հին աշխարհի այդ լոկալ գոտիներից, որոնք որ ինդենտինկ էին իրենց գոտիներին, վերեցին նույն սորտերը, նույն տեխնոլոգիաները, եւ քանի որ աշխատուժը 3-4 անգամ էժան է, քան հին աշխարհում, ստացվեց, որ գինիները 3-4 անգամ էժան են, քան հին աշխարհում։ Վերջին հարցը եւ ամենակարևորը մշակույթի մասին, հա, գինու մշակույթը ինձ թվում է, որ օղու մշակույթը, որը զարգանում է, հա, երբ որ ես երեխա էի, այդքան չէր 60-ական թվականներին, հիմա շատ, հիմա բոլոր սեղաններին անպայման հիմնականում օղի են խմում, բայց երբ որ կարդում ես գրականությունը, հա, եւ Պոլսահա եւ Արեմտյան եւ Արևելյան Հայաստանի մասին, այդտեղ գինու մշակույթն է, պետք է արդյոք վերականգնել գինու մշակույթը, գինի խմելու մշակույթը, եւ եթե պետք է, ապա ինչպես։ Գիտեք, դա մոտավորապես նույն հարցն է, արդյոք պետք է դասական երաժշտություն չիմացողին, պատկերացում կազմողին սովորեցնել դասական երաժշտություն։ Գինու մշակույթը ինքը ընդհանուր մշակույթի բաղկացիչ մասերից մեկն է։ Իրեն չի կարելի տարանջատել, ուրեմն, լեզվի մշակույթից, չգիտեմ, գրականության մշակույթից, երաժշտության մշակույթից, ընդհանուր զարգացման հետ միասին տրվում է ամբողջ աշխարհում, այս հին աշխարհում, Եվրոպայում 10-11 տարեկանից սկսած, ինչպես բռնել դանակ պատարակախ, ինչպես ընկալել Բեթհովեն կամ Բախ, ինչու չի կարելի քիթը փորել, հա, այդ նույն շրջանակի մեջ շարքում տրվում էր ինչպես անկալել գինին, ինչպես ճանաչել նրան, ինչպես խմել, ինչ ջերմաստիճանում, ինչ բաժակներով, ինչ հյուրերի հետ, ինչպես մատուցել, ինչպես պահել եւ այլն։ Պարզ է, որ սա պրոլետարիատին պետք չէր։ Պրոլետարիատին պետք էր քաղաքական, այսինքն պրոլետարին հրամցվեց քաղաքական խմիչք, օղի, որ ինչպես գիտեք, ամբողջ Ռուսաստանի պատմության մեջ լուծել է զուտ քաղաքական խնդիրներ։ Այն ժամանակ, երբ որ Ռուսաստանը կայուն էր իր պատմական գործընթացներում,
մոնոպոլ պետությունը վերցնում է իր ձեռքը օղու արտադրության եւ վաճառքի մոնոպոլիան եւ ջինը սեղմում է շուշի մեջ։ Այն ժամանակ, երբ որ խնդիրներ ուներ ներքին թե արտաքին, բաց էր թողնում եւ կառավարում էր երկիրը, խմած երկիրը, դեգրադացիայի ենթարկված երկիրը։ Այսինքն օղին չէր պահանջում մշակութային վեկտորներ գործոններ։ Օղին ինքը քաղաքական խնդիրներ հետապնդող խմիչք էր։ Իսկ պարզապես հարբելու համար։ Պարզապես հարբելու եւ դիտակցիոնը կորցնելու եւ ուղակի ժողովուրդը որպեսզի ենթարկեն։ Եվ այս մշակույթը Հայաստան մտավ ցավոք սրտի 1860-ական, չէ՞, 1860-ական թվականներին հատուկ քաղաքականություն էր հայերի նկատմամբ, քաղաքականությունը եղավ, մտավ եւ ինքը անթատ զարգացավ, այսինքն ամեն մի պատե անպատե առիթ, որը պետք է բերեր այդ մշակույթի խորացմանը, Հայաստանում շատ լավ աշխատեց։ Շատ լավ աշխատեց եւ վերջին ակորդները ձեր հիշած 60-ական թվականներն էին, որտեղ այս ժամանակ արդեն իսպար վերածվեց գինու մշակույթը։ Մինչեւ այդ դեռ իներցիայով ինքը կա պապերից բաներից, հա, բայց վերջնական, որտեղ պետք է շատ փող աշխատել։ Պետք է լիքը փող աշխատել, իսկ դա թույլ է տալիս անել օղին, կոնյակը եւ քաղցր գինիները, պորտֆելները։ Ու Հայաստանը գնաց այդ ճանապարհով։ Հիմա ինչ կարելի է այդ հետ դարձի ճանապարհին անել։ Այսինքն նույնը, ինչ որ լսեցնել նորմալ երաշտություն, խմեցնել նորմալ գինի, հա։ Ճիշտ է, դա այդպես է։ Բայց պլյուս, եթե կա նորմալ, հեշտ է նորմալ երաշտին, որտեղ դուք ունեք ձեր ֆիլմա դարանում, երկերի դարանում, CD-ներ ունեք, CD-ներ ունեք, այդ այսինքն դուք ընտրելու իր հնարավորություն ունեք, որում շատ էժան, այստեղ հնարավորություն չունեք ընտրելու, մեկ, և տեսականորեն կարող եք ունենալ, բայց շատ թանկ կարժենա ձեզ համար, որտեղ նորմալ գինները շատ թանկ են։ Շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, իմ զրուցակիցներ Ավագ Հարությունյանը, Հայ գինեգործների միության նախագահը։ Վաղը մենք նորից կհանդիպենք Պոստսկրիպտում հաղորդաշարում, ստեսություն։